Հեղափոխություններից հետո առաջնային վերափոխվում են կրթական համակարգերը, որովհետև նոր ժամանակներին անհրաժեշտ է լինում նոր կրթություն։ Որպես դասական հեղափոխություն, այստեղ ևս առանձնանում է ֆրանսիականը։ Առաջին հերթին 1791 թվականին հռչակվեց, որ կրթությունը համընդհանուր իրավունք է։ 1795 թվականից փոխվեցին միջին և բարձրագույն դպրոցների կառուցվածքները, առարկաների ցանկը, ուսուցման մեթոդներն ու ձևերը։ Կարևոր փոփոխություններ տեղի ունեցան Նապոլեոնի իշխանության տարիներին, ստեղծվեցին 7-ամյա ծրագրով լիցեյներ և քոլեջներ, գործարկվեց կայսերական համալսարան կոչվող համակարգը։ Ճապոնիայում ևս Մեյդզիի հեղափոխության արդյունքում հիմնովին փոխվեց կրթական համակարգը։ 1871 թվականին ստեղծվեց մշակույթի նախարարությունը, որը պատասխանատու էր կրթական քաղաքականության համար։ Մեկ տարի անց գործարկվեց կրթական նոր համակարգը, որը շատ նման էր ֆրանսիականին։ Ճապոնիան բաժանվեց համալսարանական 8 շրջանների, ամեն շրջան ուներ 32 դպրոց և 1 համալսարան։ Ամեն միջին դպրոց էլ իր հերթին մի շրջան էր, որի մեջ մտնում էր 210 նախնական դպրոց։ Սակայն հաշվի չէին առնվել երկրի իրական հնարավորությունները, և այս համակարգը որոշակի ճգնաժամի առաջ կանգնեց։ 1879-ին նորից վերափոխվեց ամբողջ նախնական դպրոցների համակարգը և նմանեցվեց գերմանականին, որտեղ տղաներն ու աղջիկները միասին էին սովորում։ Հիմնադրվեց Տոկիոյի համալսարանը, որտեղ դասավանդելու համար պետությունը հրավիրեց արտասահմանցի բազմաթիվ դասախոսների։ Ճապոնական ռազմավարությունը ճապոնյան դարձնել աշխարհի առաջադեմ երկրներից մեկը ի վերջո հաջողվեց։ Нам нужно подробно остановиться на вопросе о том, чему мы должны учить и как должна учиться молодёжь, если она действительно хочет оправдать высокое звание կոմունիստիչիսկի մոլադյոժ։ Խորհրդային Ռուսաստանը ևս իր գոյությունը սկսեց առաջին հերթին կրթական դեկրետներով։ Ցարական կրթական համակարգը պարզեցվեց։ Ի դեպ, դպրոց բառը լայնորեն սկսվեց կիրառվել հենց այդ փոփոխությունների արդյունքում, քանի որ կրթական բոլոր հաստատությունները վերափոխվեցին ու միօրինականացվեցին։ Սկզբնական շրջանում նրանք բոլորն անվանվեցին միասնական աշխատանքային դպրոց։ Հանրակրթական փուլը բաժանվեց երկու մասի՝ 8-ից 13 տարեկանների և 13-ից 17 տարեկանների համար։ 20-ականների սկզբից խորհրդային կառավարությունը որդեգրեց անգրագիտության վերացման քաղաքականություն։ Ողջ երկրով մեկ բացվեցին լիկայաններ անգրագետ քաղաքացիներին կրթական նվազագույն գիտելիքներով ապահովելու համար։ Nationalsozialisten und Faschisten wollen den Frieden und werden immer bereit sein Իտալական հեղափոխությունը ևս անդրադարձավ կրթական համակարգին։ 1923-ին փորձ արվեց սահմանափակելու հանրակրթությունը, ինչպես նաև միջին և բարձրագույն կրթությունը, ողջ կրթական համակարգը իբր մասնագիտացնելու անվամբ։ Դրա հիմնավորումն այն էր, որ համընդհանուր գիտելիքների փոխարեն իտալացիները պետք է ստանային պրակտիկ ընդդություններ։ Արդեն 1930-ականներին ֆաշիստական գաղափարախոսությունը ներծծվել էր ողջ կրթական համակարգում, հատկապես այն բանի շնորհիվ, որ ներգրավվել էր ուսանողությունը։ Կրթական համակարգի փոփոխությանը զուգահեռ Իտալիայի կառավարությունը զտում էր հատկապես դպրոցների ու համալսարանների գրադարանները։ Չունյան ջանգուն բոճակ ուրլասաշիտա։ Շինդրումագի ճարագի թեգոնգրո սոսաուրիրեն քսեն նարեգաչի փլոգինն։ Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետության հռչակումից հետո երկրի կրթական համակարգը հիմնականում կառուցված էր խորհրդային միության կրթական համակարգի օրինակով։ Այդ ժամանակ Հյուսիսային Կորեայի դպրոցահասակ երեխաներից 2/3 չէր հաճախում դպրոց, իսկ մեծահասակների մեծ մասը անգրագետ էր։ 1950 թվականից տարրական դպրոց հաճախելը դարձավ պարտադիր, սակայն կորեական պատերազմը խանգարեց համընդհանուր տարրական կրթությանը հասնելու նպատակին։ Այն ձգձգվեց մինչև 1956 թվականը։ 1958 թվականին ներդրվեց պետության կողմից դպրոցներում համընդհանուր կրթության ֆինանսավորման համակարգը, անվճարային ոչ միայն ուսուցումը, այլ նաև դասագրքերը, համազգեստը, սնունդը և դասասենյակի կահավորումը։ Իրանական հեղափոխությունից անմիջապես հետո 1979 թվականի մարտի 8-ին միավորվեցին երկու նախարարություններ՝ գիտության ու բարձրագույն կրթության և մշակույթի ու արվեստի նախարարությունները։ Նոր գերատեսչությունը առաջին հերթին կրթական համակարգ ներմուծեց իսլամական արժեքները։ Օրինակ, շատ կարճ ժամանակում 5 տարում տպագրվեցին բարձրագույն կրթության մոտ 3000 նոր դասագրքեր, իսկ հեղափոխությունից հետո կես տարվա ընթացքում իսլամական արժեքների վրա հիմնված հանրակրթական նյութն արդեն դասավանդվում էր երկրի դպրոցներում։ Միջև հիմա Իրանի տարեկան բյուջեի մոտ 20%-ը նախատեսված է կրթական ոլորտի համար։ Գևոր Կեմիտերյան, Սուրանկյան։